Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Իմ առանձին եմ ուզում խոսամ, ընդհանուր չեմ ուզում։ Արան գնդապետ, հրավերի մեզ ինգը կարա ուզի գա, եմ չկատում, բայց չէ կարան, ես եմ որոշում։ Ես եմ որոշում իրա այդ առանձին խոսալ։ Բայց ինգը պտի ուզի կամ ժվոնջ, ես եմ որոշում խոսալ։ Ես ինգը չի ուզում ե Հավատանում, լսի, լսի, դե ճանաչում եք ժողովի դեզ մի խոսած, մի տրամատրվեք, տվեք, ձեզ տրամատրված մի էրի, ես ախտես եմ ձետ ստովը, ձեր ես կաշտովը, ճոսկաց ամանում, հլը մի վարկը, հլը տովտին, դու կարես իմ մերը կաշտ, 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 Ես ասում եմ, ես մարդու հետ էլ կարամ ասեմ։ Ես ասում եմ, երկու տարի առաջ պայքարի մեջ այդ պայքարել ենք, սա նորմալ է, ես չեմ արում, ես հիմա ինչա կատարում։ Չեմ ուզում ճամփի մասին չխոսեմ, ոստիկան քաղաքացի վերաբերմունքից եմ խոսում։ Այո, ինչու, օրինակ ես քո հետ հանգիստ խոսում եմ, դու գոռալով։ Ճանապարհն է պաշտպանում։ Ես հանապարհումնա։ Բա Նիկոլն ասում է, որ մերը չի, Թուրքինա, եկել է։